Յուրաքանչյուր եղվարցի հպարտանում է քաղաքի կենտրոնում գտնվող Սուրբ Աստվածածին եկեղեցով։ Գուցե այն պատճառով նաև, որ եկեղեցին իր ճարտարապետությամբ հիշեցնում է նորավանքը։ Եղվարցիների համար սիրելի սրբավայր է նաև 1892 թվականին կառուցված Սուրբ Սարգիս մատուռը։ Նվիրական է հատկապես ավագ սերնդի համար։ Այստեղից են հայրենական մեծ պատերազմի մասնակիցները մեկնել Մարտի դաշտ։ Հարազատներն էլ հոգևոր մխիթարություն ու սփոփանք մատուռի պատերից ներս են գտել։ Ամիսներ առաջ եղվարցիներն իմացան, որ մատուռի կողքին վեր է բարձրանալու հոյակերտ տաճար, որն ըստ էության կարևոր նշանակություն կունենա համայնքի հոգևոր կյանքի համար։ Ճիշտ է, Սուրբ Աստվածածնում ծիսական արարողություններ միշտ են կատարվում, սակայն եկեղեցին փոքր է և հատկապես տոնական օրերին ոչ բոլորն են կարողանում մասնակցել պատարագների հաղորդություն ստանալ։ Անհրաժեշտություն էր, ժամանակի հրամայականն է, որ մենք հավատացյալների հոգևոր պահանջները բավարարելու համար ունենանք մի գեղեցիկ եկեղեցի։ Սուրբ Սարգիս եկեղեցու հիմնարկեքի արարողությունը կատարվեց սեպտեմբերի 3-ին։ Կոտայքի թեմի առաջնորդ Տեր Առաքել եպիսկոպոս Քարամյանն ու Արարետյան հայրապետական թեմի առաջնորդ Տեր Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը Կոտայքի թեմի մյուս եկեղեցիների հոգևոր հովիվների հետ միասին կատարեցին հիմնարկեքի արարողությունը։ Սուրբ Գրային ընթերցումներով սաղմոսների ու շարականների երգեցողությամբ հոգևոր հայրերը գինով ու ջրով լվացին և սրբալույս միռոնով ոծեցին 16 վեմ քարերը։ Եկեղեցու կնքահայրերն էլ դրանք տեղադրեցին աղոթատան հիմքում։ Եկեղեցու բարերար Գագիկ Խաչատրյանն արարողությանը եկել էր ընտանիքի հետ միասին։ Բարերարի հայրը Գուրգեն Խաչատրյանը թեև ծնունդով եղվարցի չէ, բայց արդեն 40 տարի է ապրում է այստեղ։ Մենք դիմացում ունենք հայրենական մեծ պատերազմի և Արցախյան ազատամարտի զոհվածների ուշահամալիր, կարծես թե ամբողջացնում է կառուցվող եկեղեցին իր հանգստի գոտով, ամբողջացնում է մի գեղեցիկ համալիր է դառնում։ Ճարտարապետ Հրաչյա Գալստյանն ով տասնյակից ավելի եկեղեցիներ է վերականգնել, փորձել է հավատարիմ մնալ ավանդական եկեղեցիների ճարտարապետական հորինվածքին։ Եկեղեցին ինքը իր տեսակով խաչաձև հատակագծով կենտրոնագմբեթ հորինվածք է, ուրեմն ներսում ինքը 4 անկյուններ ունի ավանդատներ, որոնցից երկուսը արեմեցյանները ունեն կամարակապ մեծ մուտքեր։ Դրա արեմեցյան ուրեմն հիմնական կամարների վրա ներսում արդեն բարձրանում են ներսից բոլորակ դրսից 24 նիստանի ճող սյունիկներով մշակված գմբեթը հովարաձև վեղարով, իսկ արեմեցյան կողմից ընդամենը 3.5 մետր հեռավորության վրա տեղադրվելու է նորից 4000 մույթերի վրա բարձրացող երկհարկանի գմբեթավոր սյունաշարավոր գմբեթով զանգատունը։ Ճարտարապետի խոսքով եկեղեցին կառուցված ու բարեկարգ կներկայանա մոտ 3 տարի անց։